Բարձրացրեց ըստ Blended Gamer-ը ու Ժորջան, ես այսօր կանեմ մրցույթի արդյունքները, կնկարեմ վիդեո ու շնորհակալություն հայտնեմ, որ ովքեր մասնակցեցին այս մրցույթին, դրանց Եվ ես հեսա կգարթամ իրանց անունները ու կգարթամ, թե ինչ թվեր են նրան գրել։ Առաջինը Rough Mixing Games գրել է 6-5-4-1-6-6, Սերգո Կարապետյանը գրել է 6-6-5-4-3-1, Սուրլայվը 6-6-3-1-5-3, Հայգեյմերը գրել է 4-4-3-5-6-5, Գիտգադը գրել է 4-3-6-5-1-2, Edix Pro-ն 3-6-3-3-1-5, Darm King-ը գրել է 4-6-2-3-5-4, Martin Andreasian-ը գրել է 5-6-5-5-4-6, Arm King Boy-ը գրել է 5-3-3-4-3-1, Hamlet-ը գրել է 1-1-5-3-1-6, Arm 3-ը գրել է 3-3-4-5-2-1 և մեր վերջին մասնակիցը Alex Alexanyan-ը գրել է 3-3-4-1-6-3. Դեն Ժորջան, հիմա ասենք ձեր գրած առաջին թվերը կսկսենք խաղարկել, հետո երկրորդ թվերը, հետո երրորդ թվերը։ Առաջ թվերից ում որ համընկավ առաջինը, նա վաստակում է իմ կողմից 10 բաժանորդ, երկրորդին ում համընկավ վաստակում է իմ կողմից գովազդ իր ալիքին, իսկ երրորդը ում համընկավ նա հնարավորություն է ստանում ինձ այդ վիդեոն նկարել։ Գնացինք 2-1 ու ասեմ Ժորջան, որ մասնակցողներին հաջողություն եմ մաղթում, տեսնում ենք 2-1 չունենք, ուտող նեղանալ չլինի էլի ումը որ չունենի։ Ահա Ժորջան, մենք ունենք Սերգո Կարապետյանի և Սուրլայվ, նրանց թվերը համընկնում է և շնորհավորում եմ ձեզ Սերգո Կարապետյանի և Սուրլայվ, տեսնենք ուրիշ կա, չէ չունենք և ձեզ երկուսին էլ գալիս է իմ կողմից 10 բաժանորդ, թե քանի որ երկուսը 6-6 է գրել, եկեք բոլորը շնորհավորում ենք Սերգո Կարապետյանին և Սուրլայվին, ես ինձ մտնշեմ, ահա, հիմա անցանք հաջորդին, հիմա արդեն երկրորդ թվերն ենք խաղարկում, 4-1, Ան տեսնենք որ Rough Mixing Games 4-1-ա գրել և տեսնենք ուրիշ կա, ուրիշ, այո, Alex Alexanyan-ն էլ ա 4-1 գրել, ուրեմն շնորհավորում ենք Alex Alexanyan-ին և Rough Mixing Games-ին, նրանք վաստակում են գովազդ, հիմա տեսնենք թե ով է ինձ այդ վիդեոն նկարելու հնարավորություն ստանում, եկ բոլորը շնորհավորում ենք Alex Alexanyan-ին և Rough Mixing Games-ին, գնացինք հաջորդին, 5-3, տեսնում ենք, որ Սուրլայվն է 5-3 գրել, բայց չէ, եթե արդեն իրանք ստացել են 10 բաժանորդ հնարավորություն, որ ես ինձ 10 բաժանորդ տամ, էլի դենց որ նենց չի կարա լինի, որ մի անգամից իրանց մոտ էլի հնարավորություն ինչ-որ բան, չեն կարա էլի երկու անգամ հաղթեն օրինակ, լավ, եթե 5-3 կամ 3-5 կամ չունի, տեսնում ենք, որ ոնց որ չկա ժողովուրդ, չկա, լավ, անցանք հաջորդին, 4-4, դենանք 4-4 ունենք, վերջ թվերն ենք էլի նա, չունենք, 3-1, Սերգո Կարապետյանի մոտ լավ, այս չէ, նոր ասեցի էլի չեք կարա երկու անգամ շահիկ ինչ-որ բան, 3-1, ահան, ոնց որ կթանք, Arm King Boy, եկ բոլորը շնորհավորում ենք Arm King Boy-ին, նրա վերջ թիվը 3-1-ն է, շնորհավորում եմ քեզ Arm King Boy, դու հնարավորություն ես ստանում ինձ այդ վիդեոն նկարել ու ես իմ Facebook-յան լինկը կթողեմ ապիսանյայում, դու մտի ինձ գրի, կպայմանավորվենք, կհարմարացնենք էլի ու վիդեո կնկարենք, դե ինչ շնորհակալություն, որ մասնակցեցիք այս մրցույթին, շնորհավորում ենք բոլոր հաղթողներին ու ով չի շահել Ժորջան, թող չնեղվի ոչինչ, ես պրոստը փոքրիկ մրցույթ է, դե ինչ շնորհիչ շնորհավորում եմ հաղթողներին, հաջողություն։